Ալենի այդ հայտարարությունից հետո որոշ վերլուծաբաններ փորձեցին հակասություն գտնել եւ նույնիսկ քիչ էր մնում Ալենին հերոսացնեին, ասելով՝ տես սե ոնց ա դուրս եկել Նիկոլի կարծիքի մեջ։ Չկա նման բան։ Ալեն, իրանք այդ քաղաքական թիմը իրանց շնչելը, արտաշնչելը համաձայնեցնում է Նիկոլի հետ ակնհայտորեն։ Հայտարարությունը, որ արվեց Ստամբուլում, ըստ էության որոշակի քացի տալով Ադրբեջանին, դա միանշանակ պայմանավորված էր Նիկոլի հետ, ինչպես են կոպտագույն հայտարարությունները, որ Ալենը չռփում էր Ռուսաստանի երեսին եւ փորձում էին տպավորություն ստեղծել, թե դա ընդամենը Ազգային ժողովի նախագահի տեսակետն է եւ դա Նիկոլ Փաշինյանի կամ Հայաստանի պաշտոնական տեսակետը չի, այդ այդպես չի։ Ակնհայտ է, որ Ալեն Սիմոնյանի ձեռամբ, Ալեն Սիմոնյանի խոսքով Նիկոլ Փաշինյանը փորձում է Ադրբեջանին թեթև սենց ղուդուտ տալ, ասելով՝ լավ, ինչքան կարելի է, ինչ ուզել ես բավարարել ենք, ինչ ուզում ես բավարարում ենք, ինչ ուզելու ես բավարարում ենք, ինչի ես խոչընդոտում Հայաստան-Թուրքիա հարաբերություններին։